Ողջույն, եթե դու հիմա բացել ես այս վիդեոն եւ դիտում ես այն, ուրեմն դու անպայման հետաքրքրված ես Հայաստանի ազգային հավաքականով եւ մեր հավաքականի առաջիկա երկու հանդիպումներով, մասնավորապես Լատվիայի եւ Հյուսիսային Մակեդոնիայի հետ խաղերով։ Այսօր կխոսենք հենց այդ երկու խաղերի մասին եւ իհարկե այս տեսանյութի վերջում կլինի մրցույթ։ Իսկ մինչ այդ, եթե ցանկանում ես աջակցել ուրիշ ֆուտբոլ YouTube-յան ալիքին, պետք է խնդրեմ, որպեսզի բաժանորդագրվես մեր ալիքին սեղմելով կարմիր կոճակը, միացնես զանգակը, որպեսզի մենք նորից հանդիպենք եւ իհարկե դնես լայք այս վիդեոին։ Սեղմեցիր, շնորհակալ եմ։ Դե ինչ, գնացինք։ Արդյոմ երկու հանդիպում ունենք, որից մեկը կարևորագույն է Լատվիայի հավաքականի հետ խաղում, եթե մենք իհարկե ցանկանում ենք նվաճել Եվրոյի ուղեգիր։ Լատվիացիներին արդեն հաղթել ենք Երևանում եւ արդեն իսկ ճանաչում ենք մրցակցին, բայց ոչ ոք չի ասել, որ Լատվիան հեշտ է լինելու։ Ռիգայի Սկոնտո մարզադաշտում մեր հավաքականը Լատվիացիների հետ կխաղա ամսի 12-ին։ Իսկ դրանից հետո ընկերական հանդիպում մեզ արդեն քաջածանոթ եւ արդեն ինչ որտեղ մեր ներվերին ազդող իրենց մշտական ներկայությամբ Հյուսիսային Մակեդոնիայի հետ, որոնք Եվրո 2024-ի ընտրականը ցեխում են եւ հավասար 7-ական միավորներ ունեն Իտալիայի եւ Ուկրաինայի հավաքականների հետ։ Այդ խաղերին մենք դեռ կհասցնենք անդրադառնալ, եկեք նախ հայացք նետենք Ալեքսանդր Պետրակովի կողմից հրավիրված ֆուտբոլիստերին։ Հայաստանի ազգային հավաքական Պետրակովը հրավիրել է 24 ֆուտբոլիստ, բայց պարզ դարձավ, որ Հովանես Հարությունյանը չի կարողանա շարունակել այս հավաքը եւ նա կվերադառնա Փյունիկի ճամբար զբաղվելու իր վնասվածքով, որը հենց Փյունիկի կազմում էլ ստացել էր։ Այսպիսով 23 ֆուտբոլիստ եւ հենց այդքան ֆուտբոլիստ է թույլատրում հայտարարության ամեն խաղին ընդգրկել։ Այդ 23 ֆուտբոլիստերով էլ մեկնում ենք Լատվիա եւ Հյուսիսային Մակեդոնիա։ Ինչ որ մի ֆուտբոլիստի վնասված կստանալու պարագայում Պետրակովը այլևս ոչ մի նորամուծություն չի կարողանալ մեր հայտարարությամբ եւ այդպիսով զրկված կլինի լրացուցիչ օգնությունից։ Այսօր Պետրակովին լինելու են որոշ հարցեր, որոնց պատասխանները ես ամձամբ դեռ չեմ ստացել եւ դեռ բաց են այդ հարցերը։ Նախ պետք է հենց այս պահից ասեմ, նա բիրիգու միմյանց հետ պարզենք, որ ես բավական գոհ եմ Ալեքսանդր Պետրակովի աշխատանքից եւ ընդհանուր դրական եմ գնահատում ուկրաինացի մասնագետի գործունեությունը մեր հավաքականի ղեկին։ Գոհ եմ ցույց տված արդյունքներից, խաղից, որը ցուսադրում է մեր ազգային հավաքականը իհարկե որոշ վերապահումներով, բայց ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ գողունակությունը, այսպես գերակշռող դեր է կատարում։ Չպետք է նաև զերծ մնանք առողջ քննադատությունից, առողջ քննադատությունը, որը եւ մենք պատրաստ ենք անել, կարող է օգնել մեր հավաքականին բարելավել իր ցուցանիշները եւ իհարկե կարող է ել ավելի նպաստել մեր հավաքականի հաջողությանը։ Այդ իսկ պատճառով խնդրում եմ վատ կոմենտներ չգրեք դրա հետ կապված, ես շատ երկար բարակ մտածել եմ այս ամենի մասին, ինչ ցանկանում եմ ասել եւ ոչ մի կերպ չեմ թերագնահատում նաեւ Պետրակովի եւ նրա մարտական անձնակազմի կատարած աշխատանքը։ Այս քննադատությունը նաև պետք է այն բանի համար, որպեսզի չկրկնենք նախկինում թույլ տված սխալները, ինչպես օրինակ Խոակին Կապարոսի առաջին 3 հաղթանակներից հետո նրան դրել էին գլխներից վրա եւ չենք ցանկանում տեսնել այն բազմաթիվ թերությունները, որոնք առկա էին մեր հավաքականում, այլ ասել կուլացել էին եւ այդ կուրությունը մեզ հետո բերեց այն կետը, որտեղ արդեն մենք բոլորս զզվել էինք հավաքականի մարչի աթորից կարճած Խոակին Կապարոսից։ Ինչևէ, նախկիններին եկեք չանդրադառնանք, քանի որ ապագան մեզ մոտ ավելի կարևոր է եւ այն կարող է բավական լուսավոր լինել։ Հասկանանք, թե ինչ կարող էր ավելի լավ անել Ալեքսանդր Պետրակովը առաջիկա խաղերի համար։ Իհարկե, կարող էր ավելի շատ ֆուտբոլիստ հրավիրել ազգային հավաքական, հաշվի առնելով նաեւ որ ընկերական խաղ ունենք։ Նա հրավիրել է ընդամենը 23 ֆուտբոլիստների այն դեպքում, որ բավական եւս կարգով բարձր հավաքականներ հրավիրում են 27-28 ֆուտբոլիստների, նույն օրինակ Հունաստանը 27 ֆուտբոլիստ է հրավիրել, որպեսզի կարողանան հարկ եղած դեպքում կամ փոխարինել կամ ինչ-որ փորձարկումներ անել, նաեւ իհարկե ոչ ոք չի կարող զերծ լինել վնասվածքներից մարզումային պրոցեսում։ Եվ իհարկե, ընկերական խաղերը հենց նրա համար է ստեղծած, որպեսզի ռիսկի տակ չդնելով այն պրոցես, այն նպատակը, որը մարզիչ ունի, նա կարողանա փորձարկումներ անել եւ այդ սպորտային արդյունքները չվտանգելով ինչ-որ հետագա փոփոխություններ գտնել իր թիմի համար։ Եթե նայենք մեր կարգի, այո, մնացած հավաքականը, ինչպես արդեն ասացի, նրանք 27 ֆուտբոլիստ են հրավիրում հավաքական միջինում,
Նույն Ալեքսանդր Պետրակովը բազմից էր նշել, որ մենք պետք է ունենանք մի քանի խաղային սխեմա, եւ այդ խաղային սխեմաները փորձարկելու համար ընկերական հանդիպումը հիանալի պատրվակ է։ Եվ հենց այդպես Հյուսեին Մակեդոնիայի հետ խաղում պետք է, կարծում նա ինչ որտեղ նաեւ վարվի, փորձելով մշակել նոր սխեմաներ եւ նոր ուղղություններ, այն 4-3-3-ը, որը նա ցանկանում է խաղալ, միգուցե կամ այն 4-2-3-1-ը, որը իմ անձամբ կարծիքով կարող է հրաշալի լուծում լինել մեր հավաքականի համար, միգուցե նա փորձի իրագործել հենց այդ ընկերական խաղում, քանի որ Պետրակովը զգուշավոր է եւ նա այլևս չի ցանկանում ռիսկի դիմել, այն ռիսկը, որը մենք տեսանք նրա առաջին խաղում, նույնիսկ Գյորգի Հարությունյանի խաղադաշտ դուրս բերելով, ինչ որտեղ արդարացվեց, բայց դրանից հետո, քանի որ արդեն նժարին դրված է այդ ուղեկիրը եւ մենք հաջող մեկնարկ ենք ունեցել, Պետրակովը ոչ մի դեպքում չգնա ռիսկի։ Եվս մեկ կետ, որը ցանկանում խոսել, դա Պետրակովի բողոքներն են Հայաստանի Պրեմիեր լիգայում խաղացող հայ ֆուտբոլիստների մակարդակից։ Նա հավաքական է հրավիրել ընդամենը 8 ֆուտբոլիստի Հայաստանի Պրեմիեր լիգայից եւ բազմից ասում է, որ այն մակարդակը, որ հիմա ֆուտբոլիստները ունեն, չի բավարարում նրանց ազգային հավաքական հրավիրելու համար։ Անդրադառնալով այդ 8 ֆուտբոլիստներին, որոնցից 3-ը դարպասապարներն են, մյուս 4-ը այն ֆուտբոլիստներն են, որոնք գրեթե ռոպեներ չեն ստանում ազգային հավաքականում՝ Վեբեմար Անգուլո, Տարոն Ոսկանյան, Էրիկ Փիլոյան, Ժիրար Մարկարյան։ Ժիրարի մասով կարող եմ ասել, որ նրան կարող էր մի փոքր ավելի շատ հնարավորություն տալ Պետրակովը, նրան այս ընթացքում մեն մեկ անգամ ենք տեսել խաղադաշտում Պետրակովի գլխավորությամբ, եթե ես չեմ սխալվում, խաղավերջում հոգնած այդ ուժասպառ եղած Տիկնիզյանի փոխարեն Ժիրոն, կարծում եմ, կարող է լավ արագություն հաղորդել եւ հարցակողական ներուժը մի քանի անգամ մեծացնել իր հաջող գործողություններով, չմոռանանք, որ նա նաեւ տուգանայինները շատ լավ իրացնում, ստանդարտներ, եւ այդ պիսով կարող է բավական մեծ թարմություն եւ օգնություն լինել հավաքականին հանդիպան վերջնամասում։ Խոսքը իհարկե 75-րդ րոպեից հետո անցած ժամանակահատվածի մասին է, եւ իհարկե կարծում եմ վերջերս տեսել եք, թե ինչ գոլի հեղինակ է դարձել Անկյունային, ինչ իրար Մարկարյանը արատ արմին այդ խաղում, իհարկե կարող եք այստեղ նաև ասել, որ այնտեղ գնդակը դիպավ արատ արմին երեք ֆուտբոլիստին, բայց հրաշալի էր ամեն ինչ ստացել, եթե չեք տեսել այդ գոլը, անպայման անցեք ուրիշ ֆուտբոլի Telegram ալիք եւ այնտեղ դիպտեք, հրաշալի գոլ էր, կարծում եմ լավագույն գոլերից մեկը, որը այս ընթացքում խփվել է Հայաստանի Պրեմիեր լիգայում այս մրցաշրջանում։ Միջով է մեր Telegram-ին ամեն դեպքում բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք բոլոր հետաքրքիր գոլեր։ Նորից իհարկե զարմանք առաջացրեց Դավիթ Դավիթյանի հավաքական չհրավիրվելը, Դավիթ հրաշալի մարզավիճակում է Փյունիկում գտնվում, եւ եթե նաեւ ալտերնատիվ տարբերակի մասին մտածենք խաղային սխեմայի, եթե ինչ որ մի պայ որոշի 4 պաշտոնով խաղալ Ալեքսանդր Պետրակով, ապա Դավիթյանը հրաշալի լուծում կարող է լինել այդ աջ պաշտոնի դիրքում, աջ պաշտպանի դիրքում Դավիթյանին տեղակայելով կարող է Դաշյանին տանել կենտրոն որպես երկրորդ հենակետային կիսապաշտպան Իվուի կողքին, եւ արդեն արջևում մի փոքր ավելի ազատություն տալ Էդուարդ Սպերցյանին, ենթադրենք ենթահարցակողի դիրքում։ Մեզ համար արդեն կարծես սովորական է դարձել 5 պաշտպանով խաղը, այնինչ ժամանակին փորձում էր անել Բեռնարդ Շալանդը եւ Խոյակինյան, ժամանակ չտվեցին, այսօր մեր ամենօրյա հացտուն ջուրն է, կարող ենք այսպես ձևակերպել, ականջդ կանչի Բեռնարդ Շալանդ, քո ֆուտբոլային խոհանոցով մենք դեռ երկար ենք քեզ հիշելու։ Ես այսօր կարծես շատ եմ խոսում 4-2-3-1 տակտիկական սխեմայի մասին, եւ ժամանակին հենց այդպես էլ խաղում նաեւ Արմեն Գյուլբուդաղյանը, բայց այսօր մենք կարող ենք ասել, որ ավելի շատ ունենք այդ սխեմայի գարիք, քան երբևէ ունեցել ենք, որպեսզի կարողանանք ազատություն տալ Էդուարդ Սպերցյանին։ Ցանկացած այլ պարագայում Սպերցյանի գործողությունները ավելի կաշկանդված են լինելու եւ ավելի շատ են միտված լինելու պաշտպանությանը, քան հարցակման։ Այս պարագայում իմ կարծիքով եզրերից պետք է օգնեն Սպերցյանին Ծախից Սելարայանը, իսկ աջից Սևիկյանը, այսպիսով 3S հարցակողական կիսապաշտպանների երրյակը եւ Ռանոսը որպես կենտրոնական հարցակող։ Չմոռանանք նաեւ իհարկե Բիչախչյան, Բարսեղյան և Սերոփյան երյակին, ովքեր ցանկացած պայն կարող են փոխել խաղի ընթացքը, կարող են սրություն մտցնել խաղում, եւ նաեւ այս 3 դիրքերում կարող են լիարժեք փոխանել նշված ֆուտբոլիստներին։ Ի դեպ, նշելով հարցակողական ոճի ֆուտբոլիստներին, կարող եմ ասել, որ այս պայն մեր հարցակման գծի ֆուտբոլիստները գտնում են իրենց լավագույն մարզավիճակում, կարող եմ ասել, եւ
ճանաչվում են իրենց թիմերում լավագույնները, Վահան Միջախչյանը Պոգոնի սեպտեմբեր ամսվա լավագույն ֆուտբոլիստ ճանաչվեց այդ ընթացքում դառնալով 3 գոլի եւ 1 ասիստի հեղինակ։ Տիգրան Բարսեղյանը Սլովոնիկ ասում 4 ասիստ է կատարել եւ 1 գոլ է խփել։ Էդուարդ Սպերցյանը 1 գոլ հեղինակ է դարձել Կրասնոդարի կազմում, ինչպես նաեւ Նաիր Տիկնիզյանը իր գոլերով ուրախացնում է Լոկոմոտիվի երկրպագուներին։ Դե ինչ վերաբերվում է Հրանտ Լեոն Ռանոսին, նա հանդես է գալիս Մյունխեն Գլադբախի երկրորդ թիմի կազմում հիմնականում, այստեղ նրա եւ Մարչի ֆուտբոլային, այսպես, տեսլականի միջև տարբերություն կա, կարծում եմ, եւ դա է հիմնական խնդիրը, որ Ռանոսին չենք տեսնում առաջին թիմում, բայց կարևորն այն է, որ նա երկրորդ թիմում գոլեր է խփում, 2 գոլ եւ 2 գոլային փոխանցում վերջի 2 խաղերում, թե 3, ամեն դեպքում այդ գոլերը նույնպես կարող եք գտնել մեր Telegram ալիքում եւ դիտել։ Կարևորը գոլեր խփելն է, իսկ Ռանոսը դա անում է եւ մեր հավաքականին այդ վստահությամբ մոտենալը շատ կարևոր է։ Հայերից թերևս ավելի շատ տխուր է Ռանոսի չխաղալու հետ կապված, կարծում եմ, Մյունխեն Գլադբախի Բորուսիայի սոցիալական ցանցերի ադմինիստրացիան եւ այն մարդիկ, ովքեր վարում են այդ աջերը, քանի որ հայ օպտատայի կողմից միշտ ինչ-որ վատ մեկնաբանություններ են լինում եւ նեգատիվ հետ կապված, որ Ռանոսը չի։ Բացի Ռանոսից կան եւս մի քանի ֆուտբոլիստներ, ում գործերը այնքան էլ լավ չեն։ Նորբերտո Բրիասկո Բալիկյանը, ով ընդամենը 21 րոպե խաղացել վերջին 1 ամսվա ընթացքում Բոկա Խունյորսի կազմը, որը ի դեպ դուրս եկավ Լիբերտադորեսի գավաթի եզրափակիչ եւ պետք է խաղա Ֆլումինենսը, որտեղ խաղում է Մարսելոն, ինչևէ Բրիասկոն այդ 21 րոպեների ընթացքում միայն 1 ասիստ է կարողացել կատարել, որը տեղի ունեցել սեպտեմբերի 19-ին, ինչից հետո 4 խաղ բացակայել է հայտարարությունից։ Ահա այսպես Պետրակովը լրագողներից մեկի հարցին նախոտած լույսներից մեկի ընթացքում ասաց, որ ինչ է, Հովանես Հարությունյանը ձեր բարեկամն է, որ անընդհատ հարցնում եք ինչու չի խաղում։ Լավ, մյուս խաղին կխաղացնեմ, ցավոք Հովանեսը վնասված ստացավ, իսկ հիմա հարց է առաջանում, արդյոք նրա ծանոթը Խնամին կամ Բալեկյանն է, նույնիսկ բարեկամն է Բալեկյանը, որ անընդհատ հրավիրվում է հավաքական չունենալով խաղային պրակտիկա եւ գոլեր չխփելով։ Գոլեր, որոնց մասին շեշտեց Պետրակովը, երբ հարցեցին Շահոյանի մասին, ասաց, որ հարցակողը պետք է գոլեր խփի, որպեսզի հրավիրվի ազգային հավաքական։ Իսկ ո՞ր են Բալեկյանի գոլերը, պարոն Պետրակով։ Նրանք պարզապես չկան։ Լավ չեն գործել նաեւ Սարգիս Ադամյանի մոտով վերջին 2 հանդիպումներում հայտարարված չի եղել Քյոլնի կազմում եւ կարող եմ ասել, որ առհասարակ լավ մարզավիճակում չի գտնում, հուսով ենք Սարգիսը կարողանա իր մեջ ուժ գտնել եւ հավաքվել այս մրցաշրջանի առաջին հատվածի երկրորդ մասում, ավելի քրտնաջան աշխատել եւ փորձել վերադառնալ հայտարարությակ, վերադառնալ Քյոլնի կազմ եւ իհարկե Հայաստանի ազգային հավաքականը։ Մենք Սարգսին շատ ենք սպասում Հայաստանի ազգային հավաքականում, անձամբ ես նրա տաղանդի մեջ երկրպագու եմ եւ շատ կցանկանա, որպեսզի վերջապես Սարգիս Ադամյանը կարողանա իրեն դրսեւորել Հայաստանի հավաքականում, բայց այս անգամ նա դուրս է մնացել հայտարարությակից։ Վերադառնալով մի պահ Շահոյանի թեմային, կարող եմ ասել, որ կարծես նրա քիմիան չի բռնել Պետրակովի հետ եւ միգուցե այստեղ է խնդիրը, ինչպես օրինակ խնդիր եմ տեսնում, խնդիր կա Խորեն Բայրամյանի հավաքական չերավիրելու հետ կապված։ Այստեղ եւս միգուցե ինչ որ խնդիր կա Մարչի եւ ֆուտբոլիստի միջով, բայց Բայրամյանի թեմային ես մանրամասն անդրադարձրեմ նախորդ մեր հայտարարությակի քննարկման ժամանակ, եւ եթե կունենաք ցանկություն, կարող եք այստեղ սեղմել եւ դիտել այդ վիդեոն, այնտեղ մանրամասն քննարկվում է Բայրամյանի հարցը։ Ամեն դեպքում խորիկին բոլորը շատ սիրում եւ սպասում ենք հավաքականում, հուսով ենք նա մի օր կրկին կհակրի մեր հավաքականի մարզաշապիկ։ Կրկին ցանկանում եմ լսել ձեր կարծիքը, թե ում կարող է հրավիրել Պետրակովը հավաքական եւ ինչու ամենակարևորը, քանի որ հիմնավորումները, որոնք դուք կգրեք, ամենակարևորն են այդ հարցում։ Պետք է հիմնավորել ցանկացած ֆուտբոլիստի հրավերի ցանկություն, քանի որ մենք առհասարակ սիրում ենք ասել, այս ֆուտբոլիստը լավն է, այս ֆուտբոլիստը լավն է, ինչու՞ չեք հրավիրում, անգամ գետ 1 րոպե դիտած չլինելով այդ ֆուտբոլիստի խաղը։ Չմոռանանք նաև ուղերձների մասին, որոնք ղեցին Ալեքսանդր Պետրակովը եւ Հայաստանի հավաքականի ավագ Վալաստաթարոյանը այս ընթացքում եւ կոչ հայցին երկրպագուներին գալ Լատվիա եւ աջակցել հավաքականին
տեղում դրանց, ովքեր ապրում են Եվրոպայում, հայ երկրպագուներ, ովքեր ցանկանում են գնալ Լատվիա աջակցելու հավաքականը, եւ սա մի փոքր ավելի դուխ տվեց, կարծում եմ, թե երկրպագուներին, թե ֆուտբոլիստներին, եւ մեծ ցանկություն, այլ ավելի մեծ ցանկություն կառաջացնի այդ օրը հաջող հանդես գալու, քանի որ ինչպես հիշում եմ, մոտ 900 տոմս է լինելու նախատեսված շուրթի մի երկրպագուների համար, հուսով եմ մեր հայրենակիցները այդ օրը լսելի կլինեն Ռիգայում, եւ շատ, այսպես, բարձր տրամադրությամբ կհեռանան մարզադաշտից։ Եվ այսպես, առաջիկայում Լատվիայի հետ հանդիպումն է, որ արդեն 5 խաղ է, չի հաղթել, ավելին ասեմ, պարտվել է, եւ հուսով եմ այդ պարտությունների շարքը կշարունակվի նաեւ մեր հավաքականի հետ խաղում, հետո ինչ ուզում են թող անեն, բայց մեզ նրանք չպետք է հաղթեն, անգամ չպետք է մեր խաղում միավոր վաստակեն, սա այն նպատակն է, որը կարծում եմ հետապնդում է մեր հավաքականը, եւ այսպիսով խաղանք լատվացիների հետ, եւս 3 միավոր կունենանք, կարծում եմ, գրեթե վստահ եմ, չեմ կասկածում անգամ, այսպես հերթով ասացի այն ամեն ինչ, այսպես ցանկանում եմ մեր հավաքականին այդ խաղում, եւ հետո Հյուսիսային Մակեդոնիայի հետ խաղնեմ, եւ ես պատրաստել եմ ձեզ համար մրցույթ։ Մրցույթը կապված է Հյուսիսային Մակեդոնիայի խաղի հետ։ Գրեք մեկնաբանություններում, թե ձեր կարծիքով ինչ հաշվով կավարտվի Հյուսիսային Մակեդոնիա-Հայաստան հանդիպումը և որ ֆուտբոլիստ առաջին այդ խաղում կդառնա գոլի հեղինակ։ Իհարկե, չմոռանաք լայք դնել այս վիդեոին և իհարկե բաժանորդագրվել ալիքին, որպեսզի ձեր մեկնաբանությունը հաշվի առնենք։ Դե, եթե մեր Telegram-ին էլ բաժանորդագրվեք, ձեզ մի հատ էլ սրտիկ մեր կողմից։ Թե իսկ մրցանակը, Ռանոսի Մյունխենգլադբախի մարզաշապիկն է, որը նախորդ անգամ ոչ ոք չհաղթեց։ Խնդրում եմ այս անգամ այնպիսի մեկնաբանություններ գրեք, որպեսզի մենք ունենանք հաղթող։ Եկեք և հաղթեք այդ մարզաշապիկը։ Թե իսկ մարզաշապիկների հետ կապած, եթե ունեք հարցեր, եթե ցանկանում եք մարզաշապիկներ այս մրցաշրջանի կամ ռետրո դիմեք ուրիշ ֆուտբոլ ստորին, մենք սիրով կօգնենք և կգտնենք ձեր երազանքների մարզաշապիկը և շատ արագ այն կհասցնենք ձեզ։ Այսօր այսքանը, սպասում եմ ձեր մեկնաբանություններին, շնորհակալություն, որ բաժանորդագրվել եք ուրիշ ֆուտբոլ YouTube-յան ալիքին, միացրել զանգակը և դրել լայք այս վիդեոին։ Ես Ռոբն եմ, անպայման կհանդիպենք Հայաստանի հավաքականի խաղից հետո քննարկելու այն ամենը, ինչ տեղի ունեցել, հուսով եմ քննարկելու մեր հաղթանակները և զրուցելու այն տպավորությունների մասին, որը մենք ստացանք Հայաստանի հավաքականի խաղից։ Մնացեք ուրիշ ֆուտբոլի հետ, անպայման կհանդիպենք։ Առաջ Հայաստան, առաջ դեպի հաղթանակ։ Մենք այդ հաղթանակների կարիքը շատ ունենք։ Ես գրեթե չխոսեցի Էդգար Սևիկյանի մասին, որը ճանաչվել է լավագույն ֆուտբոլիստ նախորդ ամսվա Պարի Էնենի և որը ֆանտաստիկ գոլեր է խփում Նիժնի Նովգորոդը ներկայացնող ակումբի կազմում, ես հուսով եմ, որ Էդգարը այս խաղերին կրկին մեզ կուրախացնի։ Էդգար Ջեք Գրիլիշ, ինչպես շատերը համեմատում են Էդգարին, մենք սպասում ենք քո գոլերին, մենք սպասում ենք քո ֆանտաստիկ հարվածներին, չի հաստափեցնես, խնդրում եմ։